կարող էինք շարունակել, բայց դա կհանգեցներ անդադար պատերազմների։ Իլհամ Ալիև. Որպես երկիր, որպես ազգ շատ դժվար ժամանակներ ենք ապրել, կորցնելով տարածքներ։ 1 միլիոն մարդ անօթևան ներքին տեղահանված էր դարձել, բայց մենք չկորցրինք։ Մենք մեր խիզախությունը չկորցրինք, արդարությունը, միջազգային իրավունքը և մեր ինքնիշխանությունը վերականգնելու համար։ Մեզնից 30 տարի պահանջվեց։ Դավոսի ամենամյա տնտեսական ֆորումի շրջանակում կայացած սահմանելով Եվրասիայի տնտեսական ինքնությունը խորագրով պանելային քննարկման ժամանակ այս մասին հայտարարել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Ալիևից բացի պանելային քննարկմանը մասնակցում էին Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանը, Սերբիայի նախագահ Ալեքսանդր Վուչիչը և թուրքական Լիմակ Հոլդինգ շինարարական կազմակերպության կոլեգիայի նախագահ Էբրու Օզդեմիր։ Մոդերացիան իրականացնում էր Euronews-ի թղթակից Սաշա Վակուլինան։ Խոսելով միջազգային միջնորդական ձևաչափերի մասին, Ալիևը հայտնել է, որ Ադրբեջանն ինչ-որ պահի դադարեց հավատալ, որ որևէ մեկը կգա և մեր փոխարեն կշտկի իրավիճակ։ Նրա խոսքով Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղություն է հաստատվել, քանի որ Ադրբեջանը վերականգնել է արդարությունը, միջազգային իրավունքը, ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը և կանգ է առել այդտեղ։ Նա միևնույն ժամանակ նշել է, որ պատերազմի էջը փակելն ու խաղաղության հնարավորությունների վրա կենտրոնանալը ադրբեջանական և հայկական ղեկավարությունների համատեղ որոշումն է եղել։